Այս երկու օրը այցելեցինք Արմավիրի մարզ եւ ասեմ, որ համ դրական բան կար, համ բացասական։ Դրական բանը այն էր, որ գյուղացիները, գյուղերի բնակիչները պատրաստ էին աշխատելու, աճեցնում էին այնպիսի տեսակի մրգեր եւ բանջարեղեն, որի պահանջարկը շատ մեծ է եւ կարելի է շատ շահավետ վաճառել։ Բացասականը, որ կա ջրի խնդիր, չկա մթերում եւ պետությունը տնտեսական հարց չի լուծել։ Միայն ասֆալտով տնտեսությունը չի զարգանում։ Պետք է տնտեսական լավ քաղաքականություն, որ մարդիկ կարենան շահեկան վաճառք անել։ Գեղարքունիքի մարզում վիճակը մի քիչ ավելի սուր էր, գործազրկությունը շատ ավելի բարձր էր, սակայն մարդիկ պատրաստ են աշխատել եւ այն փոփոխությունները, որ գալու են, այն աշխատատեղերը, որ ստեղծվելու են, երբ մեզ ասում են, որ 300,000 աշխատող չկա, թող մեկնեն Գեղարքունիքի մարզ, տեսնեն ինչքան մարդ է գնում Խոպան, թող մեկնեն մյուս մարզեր մարդիկ, Շիրակի մարզ, Լոռվա մարզ, Արագածոտ եւ տեսնեն, թե մարդիկ ինչպես են պատրաստ աշխատելու։ Նաեւ այս մեր իշխանությունները այս քանի օրը մի քիչ սկսել են խոսույթների մեջ օգտագործել հիմնականում վիրավորական ելույթներ, որտեղ հիմնական նրանց նպատակը ցույց տալ, թե իրենք կարող են ինչ-որ մեկին ինչ-որ ձև ճնշել, մեկը անգամ ասեց ոտնատակ անել։ Դուք մի քիչ գլուխ եք գովացել, ոտնատակ մարդու չեք կարա անեք, դուք կարաք մենակ բռնել տաք մարդու, էդի կարաք, էդի բան չունեմ ասելու։ Բռնել տաք կարաք, ոչ մեկ չի քննարկում էդի։ Ուրիշ բան չեք կարա դուք անեք։ Հայաստանում դուք մենակ բռնել տալու նախարարությունն եք։